Թե Հայաստանում, թե ընդհանուր աշխարհում, նաև մանավանդ վերջին իրադարձությունները Պաղեստինում, հա, Իսրայելի Համասի հետ կապված եւ դրանից բխող հետագա զարգացումները, որտեղ դրանով պատմությունը գուցե չվերջանա, եւ սրա համար նաեւ պետք է աղոթքների մեջ կանգնել տիրոջ առաջ, որ Տերը կանգնեցնի, չզարգանա ավելի գլոբալ մեծ խնդիրների, որտեղ արդեն փորձում են փնտրեն Իրանի ներգրավվածությունը սրանում, ոնց որ մանա ունենան Իրանի դեմ ինչ-որ քայլեր անելու, հավանաբար այս կոնֆերանսի ժամանակ Կիպրոսում Բաղդադի մեր նորի եղբայրներ եկել, իդեպ ողջույններ է փոխանցել իրենց եկեղեցու կողմից, ասում էր, որ մի քանի միլիոն մարդ Բաղդադի հրապարակներում գոռում են մեզ ուղարկեք պատերազմ Իսրայելի դեմ, որտեղ Համասը շիաներ են, դրանք էլ շիաներ են, և ու սա վտանգավոր զարգացումներ կարող ունենա։ Մենք ապրում ենք զարմանալի մարտարավերների և զարգացումների ժամանակ, աշխարհը ավելի խաղաղ չի լինելու, աշխարհը ավելի բարդանալու է, այդ նշանակում նաև մեր խնդիրներն են բարձանալու, այն որպես եկեղեցի, որպես համայնք, որպես մարդիկ, հա, ում որոշումները և ընտրությունները կարող են շատ կարևոր լինել։ Սրա համար մի բան առաջ անցնեմ, ասեմ, կարևոր է մեր աղոթքը։ Աստված ուզում է լսի իր եկեղեցու կանչը։ Աստված իր եկեղեցուն ամեն բանի վրա դրել է Քրիստոսի լրացումը լինելու, իսկ Քրիստոսը գլուխն է, ում տրված է ամեն իշխանությունը երկնքում և երկրի վրա, օնին չի տրված, մակին չի տրված երկրի վրա ողջ իշխանությունը, ում է տրված Քրիստոսին, ու մենք այդ Քրիստոսի մարմինն ենք, իր լրացումն ենք, դամարեք օգտագործենք այդ մանդատ, այդ իշխանությունը, այդ կարևորությունը։ Ճգնաժամերը, որոնք մենք դիմակայենք ու հիմա էլ դիմակայում ենք, մեր Արցախի խնդիրը, գուցե չգիտենք Իսրայելինը, ինչ-որ, հանք երկու բան ունեն միշտ, իրանց մեջ ունեն թե մարտահրավերներ, որտեղ խնդիրներ են, ոնց պետք է լուծել, օրինակ մարդկանց տեղավորելու հարցնա, կերակրելու հարցնա, հոգտանելու իրենց նյութական այլ հարցերը լուծելու, զգայական, էմոցիոնալ, հոգևոր կարիքները հոգելու, ինչպես ասի մարդիկ ունեն վիրավորանքներ, ցավ, ինչուներ, ինչպեսներ, չէ, և քանի որ մենք ներկայանում ենք որպես Աստծո եկեղեցի, Աստծո ժողովուրդ, Աստծո մարդիկ, մարդիկ մեզնից են ակնկալում պահանջը կամ պատասխանը, որ ունեն Աստծո դեմ, և խոսքը ասում է, որ պատրաստ լինենք ամեն մեկին իմաստությամբ, չէ, պատասխան տալու, ու մեր խոսքը որպես թե աղով, հա, համովցած լինի, քաղ շնորհքով աղի նման ավելացված լինի, Կողոսացի 4:4։ Մենք պետք է պատասխան տանք, ով պիտի Աստծո համար պատասխան տա, ով, մենք իր եկեղեցին ենք, իր ձայնն ենք, իր սիրտն ենք, իր ձեռքերն ենք, որտեղ ձեռքերը, սիրտը, չէ, մարմնի մեջ է, մենք իր ոտքերն ենք, մենք չեք կարող ու չպետք է փախնենք այդ պատասխանատվությունից, գիտեք, չափով եկեղեցին այնքան մեծ չի եղել պատմության մեջ, ինչպես հիմա. Հիմա մենք ապրում ենք պատմության մեջ ամենամեծ եկեղեցու իրականությունը, բայց միևնույն ժամանակ ցավոք եկեղեցին այդքան բացակա չի եղել աշխարհից, ինչպես հիմա է, լինելով այդքան մեծ, լինելով այդքան տեսանելի, լինելով այդքան պատրաստված, երևի թե աշխարհում քիչ հաստատություններ կան, որոնք ունեն մի քանի հազար տարվա պատմություն, փորձառություն, հա, տարբեր մշակույթների, տարբեր պատմական ընթացքների, լեզուների, եկեղեցու նման շատ քիչ կարելի է գտնել նման հաստատություններ, ու այսօր ունենալով այդ փորձը, այդ իրականությունը լինել այսքան մարգինացված, լքված, այնց մի կողմ քաշված, մի տեսակ անտեսանելի, ոչ թե համեստ, այլ ուղղակի ինչ-որտեղ վախկոտ խրամատի մեջ թաքնված, այդքան չի եղել եկեղեցին, ինչպես հիմա է, ժամանակին Աստծո մարգարները մտել են կայսրերի, թագավորների պալատները, հրճակել են Աստծո խոսքը, Աստծո պատգամները, Աստծո դատաստանները,
Իսկ այսօր հովները վախենում են մի բան ասեն հակառակ, որտեղ հանկարծ մարդկանց կես էլ չի գա եկեղեցի։ Եվ որ Աստված սպանեց Անանիային, հիշում եք գործկարակելություն, երբ որ ստի կեղծիքի պատճառով առաջին Անանիան էր, չէ՞, որ մահացավ, սուտ խոսեց։ Հետո իր հետևից եկավ կինը, որը չգիտեր, որ ինչ է պատահել ամուսնուն, և նույն սուտը շարունակեց, չէ՞։ Բայց այս անգամ այդ առաջին անգամ Պետրոսը բան չասեց, որովհետև Աստված արեց, Պետրոսը չէր սպասում երևի, բայց երբ որ տեսավ ինչ անում Տերը, Պետրոսը հրճակեց Սափիրային իր մահը, ու Սափիրան էլ մահացավ։ Ինչ է կարծում, Պետրոսը չէր մտածում, բա որ եկեղեցին իմանա, վաղը քանի օքի կգան եկեղեցի։ Դուք որ մտածեք, լսեք, մի օր մեկը գնացել է հովվի մոտ ու մահացել է, գնացել է խոստովանության, չգիտեմ ինչի է գնացել ու Աստված խփել է, այդ եկեղեցի կարող է այդ մարդ չգնա դրանից հետո։ Բայց դա Աստծո ձայնն էր, անկախ նրանից, թե ինչ կլներ մարդկային արձագանքը, հետևանքը։ Ու այսօր մենք շատ վախենում ենք, ով մարդիկ ինչպես կարձագանքեն, ո՞նց կընդունեն, ո՞նց ուզում ընդունեն արձագանքեն և դրա համար էլ մի օր պատասխան տան Աստծո առաջ։ Մենք պատասխան կտանք նրա համար, ինչը արեցինք կամ չարեցինք Աստծո կամքի համար։ Դրա համար մի կարևոր գիրք ունենք նոր կտականում, դա հայտնության գիրքն է, ուղղակի ոչ ամեզ բոլորիս համար։ Առաջի բանը, որ տեսնում ենք հայտության գրքում, դա կանչն է, որ կրկնվում է 7 եկեղեցիներին ամեն անգամ, ով որ կհաղթի, դա հրավեր է, կանչ է, կոչ է, հաղթող դառնալու։ Ոչ թե Աստված թողել է պատասխանությունը գնացի, ոնց ուզում ես հաղթող դարձի, չէ, ինքը կանչում, ասում արի ես ձեզ հաղթող դարձնեմ, իմ եկեղեցին պետք է հաղթող լինի։ Սա է պատճառը, որ բոլոր են եկեղեցիները, որտեղ ինչ-որ խնդիր կար, ինքը խոսում է, որպեսզի ուղղվի այդ խնդիրը, որպեսզի այդ եկեղեցին հաղթող դառնա։ Ոչ թե ասում նայեք, ես հաղթել եմ, գնացեք դուք էլ մի ձևի հաղթեք, կհաղթեք, ես կընդունեմ, չեք հաղթնի, չեմ ընդունի, չէ։ Հայտնություն սկսում է նրանով, որ ինքը շրջում է իր եկեղեցիների մեջ, իր նախանձն է, իր տունը, իր ժողովուրդը, իր համայնքը հաղթողները լինի։ Բայց հաղթողը երեք բան ունի։ Առաջին, հաղթողը պետք է լսի, որտեղ ամեն հաղթության կոչից հետո ասում է, թող ով որ ականջունի, թող լսի, չէ, լսի, լսի։ Առանց լսելու տիրոջը, տիրոջ մով հաղթանակ չի լինելու։ Հաղթելու են նրանք, ովքեր լսում են տիրոջը։ Որտեղ լսելը նշանակում է հասկանալ իր կամքը, հասկանալ իր առաջնորդությունը, հասկանալ ամեն իրավիճակում, ոչ թե ինչքան այդ իրավիճակը լավ և վատ է, այլ հասկանալ, թե Աստված ինչ է տեսնում, ինչպես է տեսնում, և ինչ է կամենում, ինչ է թույլ տվել այդ իրավիճակը, և ինչ է ակնկալում մեզանից անելու։ Դավար հայտնության մնացած ողջ պատմություն, եթե նայեք, այդ Աստծո աչքերով տեսնելն է, մեծ քաղաքը, որը Պորնիկ էր, չէ, կամ երկնքից եկող քաղաքը, կամ այդ հարցակումները, պատերազմները և խնդիրը տեսնել Աստծո աչքերով, չորս ձիավորները, և այն, այդ բոլորը Աստծո աչքերով տեսնել իրականությունը։ Մինչև չտեսնենք, չլսենք Աստծո իրականությունով, Աստծո մոտեցումով, Աստծո ընկալումով, կամ ճշվելու ենք, հիասթափվելու ենք, հուսահատվելու ենք, վախենալու ենք, չէ՞, և չենք հաղթելու։ Հաղթում են նրանք, ովքեր լսում են։ Սա կանչ է նաև նորից սովորել լսել տիրոջ, ականջ տալ լսելու համար։ Հաղթելու են նրանք, ովքեր կսովորեն լսել տիրոջ, ովքեր կարողանան լսել տիրոջ։ Այս լսելը երկու բան ունի։ Կան մարդիկ, ում Տերը կանչել է, իր ձայնը լինելու համար, ավելի հստակ, հա, մեզ իր կամքը հայտնելու համար։ Նրանք մարգարեներն են, որոնց կա մարգարեական պարգևն է, որ խոսում է, իզուր չի, որ գիրքը մարգարեական գիրք է։ Իզուր չի, որ Քրիստոսի վկայությունը հայտության գրքում գրված է մարգարեական հոգին է։ Ու, իդեպ, մեր հետագա ջանքերի ընթացքներից մեկը լինելու է մարգարեական հոգու, մարգարեական պարգևի, իրական մարգարեական պարգևի դրսևորումը, արտահայտումը, հա, արձակումը։ Դրա համար Տերը հետաքրքիր հնարավորություն է մեզ տվել։ Այդ լսելն է, որ ինձ ու քեզ կդարձնի հաղթող։ Եվ որ դու մի հատ իրավիճակում ես, քույրերից մեկն էր վկայում Ուկրաինայից, ասում էր, երբ որ սկսվեց այդ պատերազմը 14 թվականի, հետո էլ
նոր պատերազմը, ու մենք ստիպված էինք հեռանալու, ասում է, ձերը հլը, այսպես է, ձերը դու գիտեք, թուրքն է տենց ասաց, թշնամի ազգա, միշտ իրանց հետ այդ թշնամությունն է եղել, ասում է, մենք եղբայր էինք համարում, իրար եղբայր էինք համարում, նույն սլավոնական ցեղից, նույն լեզուների խմբից եւ այլ, ինչն էր մեր տարբեր ու հանկարծ նման վերաբերմունքը։ Ասում եմ, երբ որ ես շրջեցի, նայեցի այդ իմ ամեն ունեցածին, որ ես պետք է թողնեմ և գնամ, ես լսեցի տիրոջ շշունջը, ասես քո ժառանգությունը ես եմ ու երկինքն եմ, սիրտը չվախենը։ Ով որ չի լսել է, ձայնը վախենալու է, նեղվելու է, լացելու է, չէ, բայց ով որ լսեց տեր, ասեց ինչ ասում տեր իրան, էլ չեր վախենալու, էլ չեր լացելու, չէ, որտեղ տիրոջ մեջ լսելով հաղթություն կունենաս։ Լսելու ժամանակներն է գալիս, կամ կլսենք ու կանցնենք, կամ չենք լսի, կընկնենք սովորությունների, չգիտեմ, տրադիցիաների, ինչ-որ օրենքների, կանոնների, մարդկային միջոցների, մեթոդների, մանիպուլյացիաների հետևից։ Լսելով է, որ հաղթություն ալներ։ Լսելով է, որ եկեղեցին կառուցվում է, Թերի Վիրգոյին շատերը ճանաչում եք, Նյու Ֆրոնտիերսի հիմնադիրը։ Ասում են, ինքը նոր ծառայող էր, իդեպ այս տարի, հաջորդ տարի Թերին կգա Հայաստան, կունենանք հրաշալի կոնֆերանս Թերի հետ։ Հալելույա։ Նրանք, ովքեր գիտեն Թերին, կարծում եմ ուրախ են, հրաշալի անձնավորություն։ Վերջը ասում էր, ինքը նոր ծառայող էր, և մի օր այցելում են մի եկեղեցի ծառայության, որտեղ ինքը հրավիրվել էր խոսելու։ Եվ այդ եկեղեցում նաև հյուր էր եկել, այնց ռուսեն ասաց պրայեզդը, մի հատ մարգարե Փոլ Քեյի անունով։ Ու մեկ էլ ծառայության կեսից այդ մարդը կանգնում է մարգարեն, ասում է, ով այսօրվա խոսնակը, ասում են Թերին է, ասում է, ես խոսք ունեմ Թերի համար։ Ու շրջում է Թերին, Թերին ով ասում է, Թերին կանգնում է, ասում է, չորս երեխա ունի Թերին, երկու տղա, երկու աղջիկ։ Ասում է, սկսեց անուն առ անուն, ասել իմ երեխաների անունները, և Թերը ինչ ունի իրանց համար։ Ասեց, ինչ վիճակում են իրան գտնվում։ Իրա որդիներից մեկի անունը Սիմոնը, Սայմոն անգլերեն։ Ասեց, Սիմոն, Սիմոն, Սատանան փնտրեց խարբալի քեզ, ինչպես, ու իրոք ասում է, իմ տղան այդ ժամանակ գտնում էր աշխարհիկ տենց բան վիճակում, հեռու հավատքից, հեռու եկեղեցուց։ Բայց այդ խոսքը հետ էր, որ ես աղոթեց, որ քո հավատքը չպակասի, ու դու դարձի կգաս։ Ասում է, այդ օրը իմ կյանքի, իմ ծառայության համար շրջադարձային օր էր։ Աստված գիտի իմ երեխաների անունները, գիտի ու որոշել ամեն մեկը ինչ ընթացք է ունենալ։ Մենք կարիք ունենք այդ ձայնի, մարգարեական ձայնի։ Մենք կարիք ունենք, որ Աստծո մարգարեները բարձրանան ու խոսեն, Աստծո ծրագրերը, նպատակները, կամքը։ Այո, տարբեր մարգարեական ուղություններ կան, տարբեր օծություններ կան մարգարեական, ոմանք անհատականի են կանչված, ոմանք համայնքի են կանչված, ազգին են կանչված, բայց քանի չսկսենք իրենց աճեցնելը, բարձրացնելը, աղոթելը իրանց համար, հա, Պողոս ասում է, ջան կարեք, հա, նախանձավոր եղեք մարգարության համար։ Մենք չենք տեսնի մարգարությունները, միշտ կլսենք ես իմ որտեղ, ես իմ ով, բայց մեր մեջ չենք տեսնի, չմտածեք, Աստված չունի մեր մեջ մարդկանց կանչվանցը նույն օծության, նույն շնորհքի մեջ։ Լսող մարդիկ փոխում են իրենց կյանքը, քանի անգամ եք լսել տիրոջ ձայն ու դա փոխել է ձեզ։ Բազում, իրականում հենց այդ էլ փոխել է, չէ, անկեղծ։ Այնքան քարոզներ ենք լսել, լավ մարդկանց ենք հանդիպել, բայց Աստված մի բառ ասել ու այդ բառը մեկ էլ ակնու վրա է լինձու քեզ։ Այդպես կարիքա, որ Աստված խոսում ենք լսենք, մեր միջոցով խոսի Աստված։ Դա երկրորդ բանն է, որ ոչ միայն անհատապես Աստված ուզում խոսի, մեզ նաև համայնքային ուզում խոսի, իրար միջոցով ուզում խոսի։ Լսելը կարևոր է։
Լսողները փոխում են իրենց կյանքը, բայց նաև փոխում են իրենց շուրջ եղած մարդկանց կյանքը։ Որև եթե դու սովոր ես լսել քո համար, Աստված քեզ կօգտագործի ուրիշի համար էլ։ Ուրիշի համար Աստված ձայնը դառնալու համար։ Որը ուրիշներն էլ կարիք ունեն լսելու Տիրոջ ձայնը։ Այս վերջերս մեր Էլբեթելի հովվի վարազդատ եղբայր մետակիր բան էր պատմում Բրազիլիայի իր այցելությունից, ասում տեղ սեղան էինք նստել, վկայում էին, որ հարցեցի ձեր այդ եկեղեցում, ասում էին, ինչն է ձեր, ասենք, հիմնական լավ առանձնատկությունը, ասեց մենք երկու բանի վրա շեշտ ենք դնում, լսել Տիրոջը ու հնազանդվել, լսել ու հնազանդվել։ Ու մի հատ օրինակ բերեցին, ասում են, այն եղբորը տեսնում ես սեղանի, սա մի օր առավոտյան աղոթքի ժամանակ Տերին անասմավեր կաց, երկու տուն են կողմ գնա և այդ տան Տիրոջը ասա, որ Աստված ձեզ կանչում է եկեղեցի։ Ասեցի հիշեմ ով է, այս այդ բանա, նարկոտիկներ վաճառողը, եթե ես գնամ իրա մենակ դուրը բացեմ, արդեն կարող տեղում կրակեն ինձ, օտար անծանոթ մարդ մտնում են տեղ։ Բայց քանի որ լսել և հնազանդվել է մեր սկզբունքն, ասում եմ հնազանդվեցի, լսել էի, հնազանդվեցի։ Գնա դուրս ծեցում այդ մարդուն, ասում է մեկ բարդ բացում, ասա դու ով ես։ Ասում է ես եկել եմ ասեմ, որ Աստված ձեզ կանչում է եկեղեցի։ Դե ասում է լսի, եթե երկրորդ անգամ ես քեզ տեսա այստեղ, այստեղից քեզ դիակդ կտանեմ։ Հասկացար, հասկացա, տեսություն։ Մի շաբաթ անց, նորից, աղոթքի մեջ Տեր ասում է վեր կաց, գնա այդ մարդուն, նորից ասա, որ Տերը քեզ կանչում է եկեղեցի։ Դե ասում է կնոջս համբյուրեցի, ասեցի որտեղ ինչ կա, որտեղ ինչ պետք արվի ու գնացի։ Դուրս ծեցում եմ, բացում այդ մարդու տղա երեխան, ասում է բարես, հայրիկը տունն է, ասում է հա, ասում ինչ լավ է, հայրիկը չի բացել էլի, ես չեմ ասի, ասում է հայրիկին ասա, որ Աստված կանչում է եկեղեցի։ Այդ պահին հայրը լսում է, որ դուռը բացել է տղան, խոսակցություն է գնում, գալիս է։ Բայց տեսնում է տղային, տեսնում է այդ մարդուն ու ջղայնացած, ասում է ես քեզ չասեցի, որ մեկ էլ եկար ստեղից դիակդ կգնա։ Այդ պահին երեխան շրջում է, որ ասում է պապ, այս մարդը եկել է, ու ասում է, որ Աստված մեզ կանչում է եկեղեցի։ Այս մարդը փլվում է անկնված ծնկների վրա, գրկում է իր երեխան, ասում է հա բալես, անպայման։ Այս մեր եղբայրը զարմանում է, ասում է, ես հիշով բան բացեմ տողել։ Այդ մարդ ասում է, իմ երեխան ի ծնե խուլու համրը։ Պարտի դեջեմ։ Քանի անգամը Տեր մեզ մի բան ասելու մենք չենք արել։ Որտեղ մեզ ձեռ չի տվել, որտեղ մենք ամաչել ենք, որտեղ մենք վախեցել ենք, որտեղ չգիտեմ ինչ, ու դրա համար չենք տեսել Աստծո փառքը։ Եթե կհավատաս, Աստծո փառքը կտեսնես։ Ժամանակն է լսել Տիրոջը, շարժվել իր կամքով ու փառավորել իրան։ Հաղթողները լսում են Տիրոջ ձայնը։ Փառք իրան։ Ես ուզում եմ մի կարևոր բան էլ ավելացնել։ Հաղթողները դրանք նաև աղոթողներն են, որտեղ հնարավոր չի լսել առանց աղոթելու։ Եթե չես աղոթելու, չես լսելու։ Եթե չես փնտրելու իրա ներկայությունը, չես փնտրելու իրեն, չես լսելու։ Հաղթողները նաև երկրպագողներ են, որ սիրում են այդ ներկայությունը, ու այդ ներկայությունը վայելում են երկրպագության ժամանակ։ Այս վերջերս մի ուսումնասիրություն է կատարվել Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտ 20 այդպես երիտասարդների, շատ բարձր կարգի բիզնեսմեններ, քաղաքական գործիչներ իրանց շրջանում ուսումնասիրություն է արվել քրիստոնեական խմբի միջոցով։ Ուսումնասիրությունը սա է, հարց են տալիս, ձեր համար հոգևորությունը կարևոր է, ընդհանրապես հոգևորությունը, բոլորը ասում են այո։ Լավ, դուք ունեցել եք նման այդ հոգևորության վերապրման ինչ-որ պահեր, բոլորը ասում են այո։ Նկարագրեք, երբ է եղել դա։ Բոլորը ասում են, եղել է, որ մենք եղել ենք մենակ ու փնտրել ենք
Երբնական, դա կլնի Աստված, դա կլնի ինչ-որ հոգի։ Այդ ժամանակ վերապրել ենք այդ մեծությունը։ Մեկ այլ ուսումնասիրություն ցույց է տվել, որ այսօր բողոքական ավետարանական աշխարհում նրանք, ովքեր գնում են դառնում են կաթոլիկներ եւ ուղափառներ, մեծամասնության համար ամենակարևոր պահը այն է, որ նույն այդ սակրամենտների արարողությունների, որոնք բողոքականները նայում են վերևից, նայում են առհամարական, այդ նույն բաների ժամանակ վերապրել են Աստծո ներկայությունը կենթանի ավելին, քան իրենց խարիզմատական պարաբանությունների ժամանակ։ Մարդիկ իրականում կենթանի Աստծո ներկայության կարիք ունեն, որը պետք է վերապրելու հնարավոր է միայն վերապրել աղոթքի պարաբանության մեջ, լրության մեջ շատ անգամ։ Մենք մեծամտանեն ենք նայում այլոց, ասենք, առաքելական եկեղեցուն, ինչ ասես, լսում ես կամ կարդում ես իրանց։ Հայ բողոքականները դադար են դա։ 2000 տարի դիվան գոյատևեք, հետո ինչ մասին ինչ ուզում եք ասեք։ Կարդում ես կաթոլիկ հայրերի, մեր հայրերի աղոթքները, խորություն կա այնտեղ, նարեկացի ես կարդում։ Մենք մի մարմին ենք, մենք իրավունք չունենք մեզ առանձնացնել իրենցից։ Ու ով ենք մենք այսօր ու մեր օրդված լինելը, գուցե պայմանավորված է մի քանի հազար տարի առաջ, 100 տարի առաջ եղած հայրերի աղոթքներով։ Գուցե մենք ոչ թե մենք այդքան խելոք ու լավն ենք դրա համար ենք հիմա այսպեսին, այլ մեր հայրերը աղոթել են մեր համար, ծնկաչոք, այրերի մեջ, քարանձավներում, սոված, կիսասոված, կիսամրսած, մնացել են հավատարիմ, այո, մեր համար անհասկանալի անորոշ ձևերով, բայց մնացել են հավատարիմ նույն Տիրոջը, հանուն մեզ, հանուն Աստծո նպատակների, ուրեմն որ աղոթել ու օրհնել են ապագան Աստծո նպատակները, աղոթել ու օրհնել են մեզ։ Ու այսօր երբ մենք հաղորդություն կընդունենք, իրականում հիշենք, որ մենք իրենց մասն ենք, մենք այդ մարմնի մասն ենք, նույն կաթոլիկների մասն ենք, նույն ուղափառների մասն ենք, բոլորի մասն ենք, նրանք, ովքեր Տիրոջ անունն են կանչում։ Ուզում եմ ոտքի ձեզ հրավիրեմ իմ հիմա։